Մանուշ, ինչքանով են կարևոր սիրո խոսքերը ամուսնական հարաբերության մեջ։ Հասկանալի է։ Ուրեմն կինը եւ տղամարդը տարբեր կերպ են ստեղծված եւ կնոջ եւ տղամարդու ֆիզիոլոգիաները տարբեր են։ Տղամարդիկ ավելի շատ սիրում են աչքերով, այսինքն այն ինչ որ տեսնում են, կանայք ավելի շատ սիրում են ականջներով, այսինքն այն ինչ որ լսում են։ Լսում են արժեք իրենց մասին, տղամարդիկ տեսնում են այն բարեմասնությունները, ինչ որ իրանց ներսում կա եւ իրենք սպասում են։ Դրա համար ցանկացած հարաբերության մեջ իհարկե ցանկալի է, որ լինեն խոսքեր, որովհետեւ խոսքը ունի ուժ։ Եվ երբ որ դու ուղղում ես արժևորման խոսքեր, ընդունելության խոսքեր, սիրո խոսքեր, բնականաբար դա մարդուն ապրեցնում է եւ շատացնում է սերը։ Բայց բոլոր դեպքերում ներքին որոշումը եւ սրտում սիրո առկայությունը բավարար է, նույնիսկ եթե խոսքեր չլինի, որովհետեւ մարդիկ հոգեվոր անձիք են եւ կարողանում են միմյանց ընկալել նույնիսկ առանց բառերի։ Իհարկե, բառերը ցանկալի են։ Շնորհակալություն։